Ելքը քրեկա։ Ոչ ճույն։ Այսօր մեր լրագրության դասընթացի վերջին 3-րդ օրն է, եւ մենք գնում ենք Մայրաթոր։ Հետևեք մեր գունագեղ օրվան։ Գիտեմ, ճանաչում։ Մարիանա։ Ողջունում ենք Facebook-յան հանրությանը։ Այս ուրեք սենց հավեսով դինում, ասեք։ Մայրաթոր։ Ինչ կա Մայրաթորում։ Ձիծան, հա, սնդուժտի։ Այս ուրողություն, երջանկություն։ Իսկ ավելի կոնկրետ, ավելի կոնկրետ։ Գալիս են, այդ աղջիկը քիչ կտա։ Բավականին եկնենք Մայրաթոր։ Այդ Everybody here. Մենք այժմ գտնվում ենք Մայրաթոր Սուրբ Էջմիածնում եւ ուղևորվում ենք Ռուբեն Սևակի թանգարան։ Սարկավակասեք։ Ինչ եք ասում, ասեք։ Ո՞ւր դերա հայտնվելու, ասեք ասում։ Լոգո։ Էդի Մանե սկանդալային։ Ողջ ես սկանդալային։ Դե ցարը քալի չեմ հասնում, հեսա ես եմ, որ առավոտ 10-ին գնելու այ ես եմ։ Այսօր մեր հոգևոր լրագրության 3-րդ դասընթացի վերջին օրն է եւ մենք այցելել ենք Գանձատուն։ Արախիկ էլի ռեկենք։ Ուրեմն Էջմիածին մեր այցը ավարտվեց։ Ունեցանք շատ հրաշալի օր, բայց օրը այսքանով չի սահմանափակվում։ Չի սահմանափակվում, մեզ առջևում սպասվում է աշխատանքային քննարկում հաջորդ պայմաններում, այնպես որ դեռ նորություններ կունենանք ձեզ համար։ Միացեք մեզ, շարունակեք մեզ հետևել, կրնկակող եւ չեք ափսոսա, եւ չեք հիասթափվի։ Առայժմ